Ազգովի կապիկի մասին ենք մտածում, արտահայտությունը փոխաբերական իմաստով օգտագործվում է, երբ հասարակությունը կարևոր հարցերի փոխարեն զբաղված է լինում երկրորդական կամ ծիծաղելի բաներով։ Բայց սա այդ դեպքը չէ։ Այս փոքրիկ կապիկը աշխարհի սիրտն է նվաճել իր տխուր աչուկներով ու միակ սփոփանքը դարձած փափուկ խաղալիքով։ Դժբախտությունը միայն մարդկանց չէ, որ անպաշտպան է դարձնում, ամենամարդանման կենդանիների դեպքում էլ նույնն է։ Պանչին մայրը լքել է ծնվելուց հետո, ուղղակի մոտ չի թողել ու վերջ։ Էգ կապիկը, ասում են, չի դիմացել հետծննդաբերական դեպրեսիային։ Երբ կենդանաբանական այգու աշխատակիցները տեսել են, որ պստլիկը մահամերձ է, որովհետև մայրը հրաժարվում է նրան կերակրել, հանել են պանչին կապիկների ընդհանուր տարածքից, մեծացրել արհեստական կաթով։ Երբ նա մի քիչ ամրացել է, հետ են բերել։ Նորածնին լքելու դեպքեր կապիկների շրջանում 1000-ից մեկ են պատահում։ Սրանք ճիշտ մարդու պես սոցիալական կենդանիներ են։ Նրանց հուզական բարեկեցությունը կապված է հարաբերությունների խմբի դինամիկայի հետ։ Մեկուսացումը նրանց սթրեսի մեջ է գցում, պարզվում է, նաև ինտեգրման լուրջ դժվարություններ է առաջացնում։ Կապիկները չեն ընդունել մարդկանց ձեռքերում մեծացած պանչին։ Աշխարհն են ցնցել այս կադրերը։ Մոր, հետո ազգակիցների կողմից մերժված փոքրիկի միակ սփոփանքն է դարձել այս խաղալիք օրանգուտանը։ Հենց նա է երկար ժամանակ պանչին տվել այդքան անհրաժեշտ գրկախառնություններն ու ջերմությունը։ Ճապոնիայի Չիբա քաղաքի կենդանաբանական այգու աշխատակիցները լավ լուր ունեն աշխարհի ամենանրբազգաց կապիկի ճակատագրով մտահոգների համար։ Վերջերս, ասում են, հայտնվել է մի ուրիշ մայր մակակ, որ թևի տակ է քաշել որփուկին, մաքրել ոչիլները, անգամ գրկել։ Փոքրիկ պանչը սեր է գտել կապիկների անսեր թվացող աշխարհում։ Ամբողջ աշխարհից նրան տեսնելու համար Ճապոնիա շտապող զբոսաշրջիկներին կենդանաբանական այգու ղեկավարությունը միայն մի խնդրանք ունի՝ օգտվել հասարակական տրանսպորտից, այգի չգնալ անձնական մեքենաներով։ Պանչի շուրջ սիրո կուտակումներ են։ Լարա Արաքելյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։